Ընդդիմության նաև մեղավորությունը այստեղ նրանում է, որ դրամատիզացնում են, որ այ Գյումրիում դա իշխանության վերջն ա լինելու բան, սխալ հաշվարկ կա։ Նաև իշխանությունն է անիմաստ դրամատիզացնում, որ Գյումրիում այս է ջարդը տալիս ենք ու այս սաղ կոռուպցիան բերում ենք բան, էդ էլ է սխալ հաշվարկ։ Ամսը 30-ը կգա, կտեսնեք։ Բայց մեկը իմ ասածը նա է, որ թագավորը մերկ է, ժողովուրդ։ Թագավորը մերկ է։ Տեքստ չկա, ոչ մի բան չկա։ Ոչ մի բան չկա։ Գոյություն չունի, բան չի մնացել։ Խաղաղության պայմանագիրը, այնտեղ Ալիևը ասում է, ինչ խաղաղություն, ինչ բան, ձեզ բոլորի դատելու ենք եւ այլն եւ այլն։ Եվրոմիությունը այնտեղ է ճգնաժամի մեջ, այդ կեղծիքը բանը բերեցին պարլամենտ, առաջին ընթերցումով անցավ, հիմա երկրորդ ընթերցումը հետաձգել են, հույս ունեմ էլ չեն բերի, բայց ոնց որ ուզում են էլի բերեն, վերջը կտեսնենք։ Հա, բարեփոխումներ գոյություն չունի բացարձակապես։ Տնտեսությունը վատ վիճակում է, եկամուտների հավաքագրումը։